Ուղիղ գրած են, որ տեղի ա ունեցել դատական սխալ եւ Նարեկի իրավունքները խախտվել են։ Վայ։ Բայց Նարեկը որտեղ է հիմա գտնվում։ Քրեակատարողական հիմնարկում Արմավիրում, այլ ոչ թե իր տանը։ Խոսենք դրա մասին։ Այսինքն խախտված է, բայց ներող աղբերս Խոսենք, հասկանանք, թե ինչի ա տենց, ոնց ա տենց եւ այս ոնց եղավ, որ սենց եղավ։ Սա շատ կարևոր հարց է եւ ի դեպ ինչի եմ ասում մենք սա քննարկենք, որտեւ սա ոչ միայն Նարեկին ու Վազգենին է վերաբերում։ Սա վերաբերում է, մի քիչ առաջ ընկնելով ասեմ, որոշակիորեն վերաբերում է նաև այլ քաղբանտարկյալներին եւ ոչ միայն քաղբանտարկյալներին։ Այն կարգավորումը, որ տվել է Վճռաբեկ դատարանը, որի վրա ըստ էության հիմնվում է վերաքննիչ դատարանը, որտեւ ստիպված է հիմնվել, այլ տարբերակ չունի, դա շատ կներեք, ես սա ասում եմ որպես Վճռաբեկ դատարանում 5 տարի աշխատած մաս, 5 տարի աշխատած մարդ, ընդ որում նրանք, ովքեր որ այդ ժամանակներից են ինձ ճանաչում, լավ գիտեն իմ դերը Վճռաբեկ դատարանի քրեական պալատում, ասում են, որ սա ուղղակի խայտառակություն է։